Առակած գրքից կարդամ 16-րդ գլխի 2-րդ համարից ասում է Մարդիս բոլոր ճանապարները մաքուր են իր աչքի առաջին բայց Տերն է հոգիները կշռողը Էլի մի ուրիշտեղ ասում է Էլի ուղիղ են իր առաջին բայց սրտերը կշռողը Տերն է Եվ հետաքրքիր է որ 5 տականում խոսում է կշռքների չափերի մասին չէ ասենք տեսնում ես տիրոջ պատվերների մեջ սա կասմա ձեր կշերքը ուղիղ լինի ձեր արդուն ուղիղ լինի չափան միավորները տարբեր խոսում ասում ուղիղ լինի կշրակարերը ուղիղ լինի տարբեր խոսում խարդախ կշերք ասում զզվանք է տիրոջ համար բայց կշր ուղիղ քարը նրան հաճելի է այսինքն տեսնում ենք որ թեև այդտեղ ֆիզիկական կշերքների չափան միավորների հետ կապված է խոսում բայց սա է պահանջում Տերը ուղություն եւ ուղություն պահանջող Տերը որ օրինակ կշերքը ուղի լինի սա լինի ինքն էլ կշերքներ ունի Տերը չափորոշիչներ ունի այսպես ասած չափան միավորներ միջոցներ ունի եւ տիրոջ մոտ ուղիղ են ես հիշում եմ երբ որ ես թեման նայում եմ մի բան հիշեցի 90-ական թվականներին գնացել էի գումի շուկա ինչ որ բան պիտի առնեի Հարցրեցի ասի կիլոն ինչքան է ասեց 600 դրամ ես պատական ուղակի հարց տվեցի ասի գոնե մի կիլո կա ես ասեց ուզում ես մաքուր քաշտամ 800 դրամ ասի այ քեզ բան ասում ես կիլոն ինչքան է մարդը 3 կիլո եւ է 3 կիլոն 1000 գրամ ինչ չի պակաս ասում ուզում ես մաքուր քաշտամ այդքան է աստված օրն ինձ ես հիմա մի պատմություն կարդանք որտեղ խոսում է որ ինչ կատարվեց Դանիելի մարգարեությունից 5-րդ գլխից կարդամ առաջի համարում խոսում է Բաղդասար թագավորի մասին Նաբուկոդոնոսորի տղաներ ասում է Բաղդասար թագավորը մեծ հացկերույթ արավ իր մեծ ամեսներից 1000-ի համար եւ այն 1000-ի առաջին գինի խմեց Բաղդասարը, երբ որ գինին ճաշակել էր, հրամայեց, որ բերեն այն ոսկի եւ արծաթի անոթները, որոնք վեր էր առել նրա հայր Նաբուկոդոնոսորը Երուսաղեմի տաճարիցը, որ խմեն նրանցով թագավորը եւ նրա մեծամեծները, նրա կանայքը եւ նրա հարճերը, այն ժամանակ բերին այն ոսկի անոթները, որ վեր էին առել Երուսաղեմում եղող Աստծո տաճարիցը, եւ նրանցով խմեցին թագավորը եւ նրա մեծամեծները, նրա կանայքը եւ նրա հարճերը։ Գինին խմեցին եւ գովեցին ոսկի եւ արծաթի, բղնձի, երկաթի, փայտի, քարի աստվածներին։ Նույն ժամում դուրս եկան մարդի ձեռքի մատեր եւ գրեցին աշտանակի հանդեպ թագավորական պալատի պատի ծեփի վրա։ Եվ թագավորը տեսավ այն ձեռքի թաթը, որ գրում էր։ Այն ժամանակ թագավորի գույնը փոխվեցավ եւ նրա խորուրդները նրան խռովեցրին եւ նրա մեջքի հոդերը լուծվում էին եւ նրա ծունկերը մեկս մեկու էին խփվում։ Թագավորը աղաղակեց ուժով, որ բերեն հմայողներին, քաղդեաներին եւ բախտ նայողներին։ Թագավորը պատասխանեց եւ ասեց Բաբելոնի իմաստուններին. «Ով որ կարդա այս գրվածքը եւ մեկնությունը ինձ իմացնի, նա ծիրանի պիտի հագնի եւ ոսկի մանյակ նրա պարանոցին եւ թագավորության մեջ երրորդ իշխան պիտի լինի»։ Այն ժամանակ եկան թագավորի բոլոր իմաստունները, բայց չկարողացան գրվածքը կարդալ եւ մեկնությունը իմացնել թագավորին։ Այն ժամանակ Բաղդասար թագավորը սաստիկ խռովեցավ եւ նրա գույնը փոխվեցավ նրա վրա եւ նրա մեծամեծները սարսափեցին։ Դեպք տեղի ունեցավ, չարություն արեցին տիրոջ տաճարից բերած անոթները։ Բերեցի, բերել տվեց, նրանցով գինի խմեց եւ ասում նույն պահին ձեռը թաթերը լավ այդ աշտանակի դիմացի պատի վրա եւ գրեց որոշ բաներ, վախեցան, խառնվեցին եւ հետագայում Դանիելին կանչեցին եւ Երբ որ Դանիելն եկավ, ասացին, ասաց քեզ պատիվ կտամ, երրորդ իշխան կանեմ, ես կանեմ, ենք անեմ, մենակ ասա, ինչո՞ւ, բայց Դանիելը 17 համարից պատասխանեց, ասեց. Պարգևներդ քեզ լինեն, ընծաներդ ուրիշին տուր, իսկ ես կկարդամ գրվածքը թագավորի համար եւ մեկնությունը կիմացնեմ իրան։ Դու ով թագավոր, բարձրալ Աստված թագավորություն եւ մեծություն եւ փառք ու պատիվ տվավ քո հորը Նաբուկոդոնոսորին։ Եվ այն մեծությունից, որ տվել էր նրան, բոլոր ժողովուրդները, ազգերը եւ լեզուները դողում եւ վախենում էին նրա առաջին, որին որ ուզում էր սպանում էր եւ որին որ ուզում էր ապրեցնում էր եւ որին որ ուզում էր բարձրացնում էր
եւ որին որ ուզում էր ցածացնում էր։ Բայց երբ որ նրա սիրտը հպարտացավ եւ նրա հոգին խստացավ անբարտավանությամբ, նա ընկավ իր թագավորության աթոռից եւ նրա պատիվը առնվեցավ նրանից։ Եվ խոսում է որ մարդկանց միջից արտաքսվեց, անասունի սիրտ տրվեց եւ այլ եւ այլն, հիշեցնում է Նաբուկոդոնոսորի հետ կատարվածը, որ իր հպարտության անբարտավանության պատճառով ինչ օրը ընկավ։ Եվ ասում է 22-ից ասում է եւ դու նրա որդի Բաղդասար չխոնարեցիր քո սիրտը, թեև այս ամենը գիտեիր, այլ երկնքի տիրոջ դեմ քեզ բարձրացրիր եւ նրա տան անոթները բերին քո առաջին, եւ դու եւ քո մեծամեծները եւ քո կանայքն ու հարճերը գինի խմեցիք նրանցով, եւ արծաթի ու ոսկի, պղնձի, երկաթի, փայտի, քարի աստվածներին գովեցիր, որոնք ոչ տեսնում են եւ ոչ լսում են եւ ոչ իմանում են, բայց այն Աստծուն, որի ձեռքին է քո շունչը եւ որին են քո բոլոր ճանապարհները, չփառավորեցիր։ Թե կուզես ամեն բաները գիտեիր, քո հոր հետ կատարվածն էլ գիտեիր ու գիտեիր, որ Աստված նրան խոնարեցրեց, ինչ օրը գցեց, բայց դու ասում ես ամենը իմանալով, դու չխոնարեցրիր քո սիրտը, որ փառավորես Աստծուն։ Հետակառակը կուրքերին պատիվ տվեցիր։ Հիմա այս գրվածքը սա մեկնում ասում է, եւ այս է այն նկարված գրվածքը. Մանե, մանե, թեկեղ ու փարսին։ Այս է խոսքի մեկնությունը։ Մանե, Աստված համարել է քո թագավորությունը եւ նրան վերջացրել։ Վերջ, այսքաններ։ Հաշվեց այսքան։ Վերջացրել է։ Թեկեղ ասում է, կշռվեցար կշերքով եւ պակաս գտնվեցիր։ Աստծո կշերքով, ասած ասած, կշռվեցիր ու պակաս գտնվեցիր։ Եվ ասում է, Փարես բաժանվեցավ քո թագավորությունը եւ տրվեցավ մարած Պարսից թագավորին։ Ճիշտ ասում, պատիվ տվեց այս արեց, բայց ասում նույն գիշեր սպանվեց այդ թագավորը եւ թագավորությունը դարեհն առավ։ Բայց հետաքրքիր է, տեսեք, խոսում ասում է, դու չփառավորեցիր Աստծուն, այսպես բաներն իմացար եւ չարություն արեցիր նրա դեմ եւ սա եղավ քեզ։ Այդ գրվածքն էլ է սա նշանակում։ Նաև սա դրա մեջ սա շեշտում ասում է, կշռվեցիր կշերքով ու պակաս գտնվեցիր։ Աստված էլ այո, իրա կշերքներն ունի, իրա չափանիշներն ունի։ Եվ տե տիրոջ կշերքը ուղիղ է, տիրոջ չափանիշները արդար են, ուղիղ են, և Տերը մարդկանց վերաբերմունք ցույց է տալու իր չափանիշների համար։ Օրինակ Սամվել Մարգարեի մայրը, երբ որ աղոթք էր անում, հետաքրքիր մի արտահայտություն կուզեի կարդամ, ասեց, երբ որ արդեն Տերը ողորմեց և Սամվել Մարգարեին տվեց, իր ասեն զավակ չուներ, գիտեք, դրա մայրը զավակ չուներ և Տերը պարգևեց, Աննան աղոթք արեց և ասեց, իմ սիրտ ուրախացավ Տերով, իմ եղջյուրը բարձրացավ Տերով, իմ բերանս թշնամիների սրա լայնացավ, որովհետև քո փրկությունով առաջ թակարած երկրորդ գլխում ասում է, փրկությունով ուրախացա, տիրոջ պես սուրբ չկա, որովհետև քեզանի ջոկը չկա, մեր Աստծո պես վեմ չկա, այլևս հպարտությունով մի պարծենք, եւ ձեր բերանից մեծաբանություն կամ անբարտավանություն, ասում է, դուշ չկա, որովհետև հետաքրքիր խոսք ասում, Տերը գիտությունների Աստվածն է, նա եւ նա կշռում է գործքերը, կամ ասում է, նա է ամենքի գործը կշռողը, այս թարգմանության մեջ այդպես է ասում, Տերը գիտությունների Աստվածն է, եւ նա կշռում է ամենի գործքերը։ Այո, որ նայում ենք տիրոջ չափանիշներին, շատ տարբեր օրինակներ կա, եւ սա ինչի համար, ասենք, որ մարդ հասկանա, որ ինչպես որ առաջի համարը կարդացի առակած գրքում, ասում են, մարդու իր ճանապարհները իր աչքին ուղիղ են երևում, մաքուր են երևում, բայց այդպես չի, որ եթե մենք այդպես ենք համարում, ուրեմն դա ավարտվեց վերջնականը։ Ասում, բայց Տերն է կշռում մարդկանց հոգիները, մարդկանց սրտերը, ասեղ ասում են, մարդկանց գործերը, տիրոջ կշերքով պիտի չափվեն, տիրոջ չափանիշներով պիտի չափվի ամեն մեկի հոգին, սիրտը, սենց ասած գործերը։ Սավուղը, երբ որ թագավոր էր ընտրվում, ասում են, ժամանակ իր հոր էշերն էր արածեցնում, և երբ որ ընտրվեց, հետաքրքիր է, Սամվել Մարգարեն թեկուս ասում է, երբ որ Տերը հայտնեց, որով է թագավոր, երբ որ կանգնեց ժողովրդի մեջ, ասում է, գեղեցկատես, բարձրահասակ էր, մի գլուխ էլ բարձր էր ժողովրդից,
Սամվելն ասաց՝ «Տեսակ Տերը որին ընտրեց»։ Բայց իրականում դրա համար չէր, որ Տերն ընտրել էր, բոյո բուսաթովսին։ Իսկ երբ որ արդեն չարություն արեց, մերժվեց, Սամվելը հիշեցրեց, ասաց՝ «Դու երբ որ քո աչքին փոքր էիր երևում, Տերը քեզ բարձրացրեց, ցեղերի վրա գլուխ դրեց, իշխան դրեց»։ Բայց հետո չարություն արեց նորից Տիրոջ առաջ։ Երբ որ Դավիթին էր հետագայում ընտրում, տեսակ նորից երբ որ ուղարկվեց Հեսեի տուն, Սավուղը մերժվել էր արդեն Տիրոջ կոմիստերն ասել էր գնա, ես ասեմ, ում եմ ընտրում թագավոր։ Երբ որ գնաց Դավիթի հայրը Հեսեն սկզբից Եղիաբն եկավ, երևի մեծ եղբայրն է, եկավ Սամվելն ասեց, ահա ասեց, հեսա ուրեմն Տիրոջ օծյալ, ասենք որոշած է, բայց Տերն ասեց, դու նրա երևույթին ու հասակի երկայնության այդ բոյին բուսաթին մի նայի։ Ասեց, որովհետև ես նրան անարգեցի։ Ասեց, այն չի բան է, ոնց որ մարդն ա տեսնում, այլ Տերը սրտին ա նայում։ Ասենք Տիրոջ չափանիշները ուրիշ են, բոյո բուսաթով սիրունությանը չի Տերին, Տերը ասում է սրտին ա նայում, երբ որ Դավիթին ընտրեց, հետաքրքիր Դավիթի համար վկայությունը ասեց, իմ սրտի համեմատ մարդ, որին բոլոր կամքս կկատարի։ Չափանիշներ ունի այո Տերը։ Եվ ընտրության այդ հարցում Տերը նայում այո, սրտին ա նայում մարդու այդ վերջը, ինչ չափանիշների համեմատ ընտրություն կատարում Տերը։ Աստված օրհնի, եւ երբեք չի սխալվում Տերը։ Տեր Հիսուս Քրիստոսն էլ, երբ որ հանդիմանում էր այդ փարիսեցիներին, դպիրներին, ասես դուք եք, որ մարդկանց առաջ ձեզ բարձրացնում եք, բայց Աստված գիտի ձեր սրտերը։ Աստված գիտի ձեր սրտերը, ու մի տեղ էլ ասեց, մարդկանց աչքին բարձր է պիղծ Աստծո աչքին, նա որ իրան բարձրացնի մարդկանց աչքին եւ այլ եւ այլ։ Եվ այո, կարևոր է, որ մարդ ոչ թե ինքը իր մասին սայակ, թե ինքը իր մասին ինչ համարում ունի, այլ քո համարումը թող լինի Տիրոջ շրթի չափանիշների համար, այսպես ասած, չափորոշիչների համար։ Մի տեղ ասում է, ճշմարտություն խոսացեք ձեր սրտերում։ Կարևոր է սրտի վիճակը։ Եվ հոբի մասին մի վկայություն կա Սուրբ գրքում, հոբն էլ ընդեղ ներկայացնում է, երբ որ իր դժվարության մեջ խոսում է, աղոթք անում, հետաքրքիր մի արտահայտություն անում, ասում է, թող կշռի ինձ արդարության կշերքով իմ ու Աստված իմ անմեղությունս իմանա։ Իր արդարության կշերքով թող կշռի Տերը ինձ և իմ անմեղությունս իմանա։ Հոբն էլ էր հասկանում, որ այո, Տերն իր կշերքն ունի, արդարության կշերք ունի, իր չափանիշներն ունի եւ այլ եւ այլ։ Եվ կարևոր է, որ այո, Սուրբ գրքում երբ որ շատ տեղեր հանդիպում ենք, տեսնում ենք, որ մարդու հասկացողությունը չի, որ ինչ համարում ունես, ուրեմն դա է։ Պետք է ճարես, հասկանաս Տեր Տիրոջ չափանիշները որն է։ Պողոս առաքելն ասում է, Աստված կդատի աշխարհը իմ ավետարանի համար։ Իմ ավետարանի համար։ Եվ հետաքրքիր է, երբ որ հայտնության եկեղեցիների մասին վկայություն է տալի, այնտեղ հայտնության 7 եկեղեցիներին, երբ որ խոսքեր ուղղում Տերը, հիշում եք, Հովանեսը գրեց, ներկայացրեց, ինչ էր ասում, բոլոր եկեղեցիներին ասում էր, գիտեմ քո գործերը, քո գործերը գիտեմ։ Եվ օրինակ Եփեսոսի եկեղեցուն ասում էր, քո առաջի սերը թողել ես։ Ասում է, հիշի, թե որտեղից վարին կար, զղճա եւ առաջի գործերն արա։ Ինչ սերը գործնական քայլերով երևում է։ Բայց ասում էր, թողել ես, այսինքն, այն ժամանակ լավ էր, հիմա թողել ես։ Եվ որ մեկին այսպիսի հանդիմանություն եւ խրատ տալիս, ասում է, ապաշխարիր առաջին գործերն արա։ Են չափանիշների համար, որ Տերը ունի։ Եկեղեցին էլ կար քաջալերում էր, թե Զմյուռնայի եկեղեցուն, թե Ֆիլադելֆիայի եկեղեցուն օրհնում էր, օրինակ ասում էր, գիտեմ քո գործերը, Զմյուռնայի եկեղեցուն էր ասում, քո նեղությունը եւ աղքատությունը, իրականում այդպես երևում էր, նեղությունն էր, աղքատությունն էր, բայց ասում էր, դու հարուստ ես։ Տիրոջ աշկին այդպես ուրիշ էր, Տիրոջ համարում էր եկեղեցուն, ասում էր, նեղություն էլ ունես, աղքատություն, բայց հարուստ ես։ Մի ուրիշ եկեղեցու ասում էր, քո գործերը կատարյալ չգտա Աստծո առաջ։ Նորից ասում էր, ապաշխարի
եւ ասում է առաջի գործերը կատարի, առաջի գործերը։ Այսինքն չափանիշների համար երևում է, որ այո, պակասել են։ Պակաս են գտնվել, են տիրոջ կշերտի համեմատ չեն, այսպես ասած։ Աստված թողորնի ժողովուրդ ջան, եւ այո, սա կարեւոր է, որ երբ որ մենք մեր կյանքին ուշադրություն դարձնենք ավետարանի համեմատ, վերջապես այդ չափանիշները որտեղ պիտի մարդը հասկանա, ավետարանի համեմատ պիտի նայի։ Երբ որ գրվածքը կարդում է, մարդ ինքնաքննություն անի, կամ խոսքը լսում է, ինքը մի հատ քննի, հասկանա, տեսնի, արդյոք ես տիրոջ դրած այդ չափանիշներին համապատասխանում եմ, թե չէ, կարող է պակասել եմ։ Ոնց որ Բաղդասարի, ասես, դու կշռվեցիր, կշռվում, պակաս գտնվեցիր։ Այո, Տերը կշռում է ամեն մարդկանց գործերը, ամեն մարդկանց սրտերը, հոգիները, և իր վերաբերմունքը պիտի իր չափանիշների համեմատ տա մարդու։ Թող Աստված օրհնի բոլորի ժողովուրդ ջան։ Եվ Տերը մեզ օրհնի, որ ոչ թե ուղղակի մենք մեր համոզմունքը մեր պատկերասրածով ունենանք, այլ ոնց որ գիրք ունի չափանիշներ, Պողոս առաքյալը, որ ասես, չէ, Տեր Իսուսը մի տեղ էլ ասեց, այն խոսքը, որ ես խոսեցի, նա կդատի նրանց հետին օրը։ Ասում է, ինձ անարգողը, իմ խոսքերը չընդունողը ունի իրան դատողին, այն խոսքերը, որ խոսել եմ, նա կդատի վերջին օրը։ Տերը օրհնի բոլորի ժողովուրդ ջան, աղոթք անենք, խնդրենք Աստծո ողորմություն, որ տիրոջ արդարության կշերքի համեմատ, իրավունքների է չափանիշների համեմատ կարողանանք մենք մեր անձերը ներկայացնենք Աստծուն։ Տեղկա Պողոս ասում է, թող ամեն մարդ իր գործը կշռի, եւ այն ժամանակ ինքը բարձանք կունենա Աստծո առաջ։ Աղոթենք։